մեջի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում էր ապահովել իր ու իր հարազատների գոնե նվազագույն կարիքները։ Ըստ էության երկու տարբերակ կա՝ կամ ստանալ աշխատավարձ, իսկ աշխատատեղերը մեր հերոսի երկրում շատ քիչ էին, կամ սեփական գործը սկսել։ Սակայն վերջինս սեփական բիզնեսը յուրօրինակ ընկալում ուներ։ Բնականաբար նրա առաջին նպատակը փողաշխատելն էր։ Բիզնես ասվածը շատ յուրահատուկ ընկալում ուներ մեր հերոսի հայրենիքում։ Նախ շատ երկար ժամանակ ապրելով մի երկրում, որտեղ սեփականություն չկար, ձեռնարկությունն ընկալվում էր որպես անազնիվ կամ աչքաբացության նշան։ Ու թե վաղուց այդ պետությունը չկար, ամեն ինչ սեփական էր, այդուհանդերձ կար խորը անվստահություն բիզնեսի, ժողովրդի և կառավարության միջև, որը գլխավորապես արտահայտվում էր հարկեր չմուծելով և եկամուտները թաքցնելով։ Այսպես հարկային մարմինները գիտեին, որ ինչքան գործարար կա, ճիշտ այդքան էլ հարկեր թաքցնող կամ։ Անընդհատ ասում ենք, որ պետք է մշակույթ ձևավորենք հարկեր վճարելու։ Մշակույթ ձևավորելու հիմքում պետք է լինի փոխադարձ վստահություն։ Եթե հիմա մենք չենք ուզում փոխադարձ վստահության մտնոլորտ ձևավորել, այդ ուրիշ բան։ Բայց հիմա մենք որպես պետություն, որպես պետական եկամուտների կոմիտե առաջարկում ենք փոխադարձ վստահություն ձևավորելու առաջին քայլը։ Երկար ժամանակ սեփական պետություն չունենալը մեր միջին վիճակագրական հերոսի մեջ սպանել էր հարկ վճարելու անհրաժեշտության գիտակցությունը։ Թեև մեր հերոսը շատ էր խոսում հայրենասիրությունից, բանակից և տարբեր ատրիբուտներից, սակայն հարկ վճարելը համարում էր ավելորդ շռայլություն։ Ավելին, շատ տարածված էր այն տեսակետը, որ ով հարկեր չի վճարում, նա իսկական տղամարդ է, ու քանի որ անվստահությունը փոխադարձ էր, հարկային մարմիններն էլ դառնում էին պատժիչ ուժեր։ Իմ երեխի բենից կծելու եմ, ում եմ տալու այդ քրդնած շապիկները, որ փոխում եմ, ում եմ տալու, ով կարիքն ունի իմ փողը վերցնի, հարց եմ տալիս։ Բայց բիզնեսի ընկալման յուրահատկությունները միայն հարկերով չէին սահմանափակվում։ Կար մի հիմնական տեսակետ, ըստ որի ամենալավ բիզնեսն այն է, որ մարդ ոչինչ չի անում, սակայն փողը գալիս ու լցվում է նրա գրպանը։ Ու քանի որ մեր հերոսի հասարակությունը երևակայությամբ առանձնապես չէր փայլում, համարվում էր, որ կատարյալ բիզնեսը վարձակալությամբ ինչ-որ տարածք տալն է։ Իհարկե, հնչում էին մեծ-մեծ խոսքեր ծանր ժամանակների ու վատ պայմանների մասին, սակայն գլխավոր խնդիրը մտածողությունն էր։ Փոխարենը ավելի համեստ հնարավորություն ունեցողները բիզնես ասելով հասկանում էին փողոցային առևտուրը։ Բիզնեսի ընկալման մյուս առանձնատկությունն այն էր, որ մարդիկ փորձում էին միանգամից հարստանալ։ Փողը պետք է գար միանգամից և չափազանց շատ։ Բայց քանի որ բնության մեջ այդպես չի լինում, մեր հերոսի ժամանակակիցները փորձում էին զարտուղի ճանապարհներ փնտրել։ Առաջինը իշխանությունների հետ պայմանավորվածություններն էին։ Արեք հարստանալու ձգտումը հնարավոր չէր բավարարել գյուղատնտեսության բնագավառում, այդ պատճառով էլ վերջինս բիզնես չէր համարվում և հիմնականում անտեսվում էր։ Հասկացող մարդ դնեն աշխատող իմացար իր աստեղը, թե չէ խոզի վզիցել, որ փողը կախեն, գետա խրխրալով մինիստրություն կանի։ Իհարկե կար երիտասարդների սերունդ, որ բիզնես ասելով հասկանում էր բարիկի ստեղծումը, հարմարավետությունը, հասարակական օգուտը, սակայն նրանք շատ քիչ էին և չափազանց երիտասարդ։ Բիզնեսում ամենակարևորը հաճախորդի հետ շփումն է, ինքսում ամենակարևորը դա մեկ էլ աշխատողներ շատ լավ վերաբերվել ու շատ պետք է ես քո բիզնեսը, քո գործը, որ ամեն օր անում ես, ամեն օր չես արթնանում զսվելու, բան պետք է շատ ես քո գործը, որ Այսպես մեր միջին վիճակագրական հերոսը իր մտքում բիզնեսը նույնացնում էր խարդախության կամ ոչինչ չանելու հետ, և միևնույն ժամանակ զարմանում էր, որ իր երկրի տնտեսության սայլը ոչ մի կերպ տեղից չի շարժվում։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյուն։